Մեզ հավանաբար սպասում է բավականին հետաքրքիր ներկայացում, ինչ որ չաթով ծանոթենք ներկայացող աշխատանքին, Պոլիտեխնիկ համալսարանում իրականացվող գործընթացներին. Խնդիրը վերաբերվում է դասավանդման մեթոդների բարելավմանը, մասնավորապես տեղեկատվական համակարգերի օգտագործմանը, և մենք հիմա ձայնը կտանք պարոն Գևորգ Մարգարյանին, որը կներկայացնի նոր տեղեկատվական տեխնոլոգիաները որպես մասնագիտական կրթության արդյունավետության բարձրացման գործիք։ Շնորհակալություն կազմակերպիչների ուղղորդման համաձայն սլայդերով, ողջույն անգլերենով իսկ Իհարկե, նաև խնդրեմ ներողամիտ լինել, որ հենց օնլայն կարգմանությունը իմ մոտ կարող է կանգնել ստացել, քանի որ այս մասնագիտության կարգմանը չէ։ Ի տարբերություն ռումանց։ Ես ներկայացնում եմ Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանը և մեր նյութը, որը ներկայացնեմ, մեր ներկայացնեմ, դրված է նոր տեղեկատվական տեխնոլոգիաները կրթության որակի բարձրացման, արդյունավետության բարձրացման գործիք ուղղությանը։ Ես մի փոքր ցիտուտից սկսեմ, ըմբոցեմ թարգմանել։ Մի օր հեռավոր ապագայում մեր կորները ստեղծեն նոր տարբերակ մեր լսարանների, մեր դասասենյակների, նրանք կծախսեն շատ ժամեր թուրքերի առաջ, որոնցում կրակներ են ոսկրտում, երկո նրանք ունենան իմաստություն տարբերելու լույսը և դիտելիքը։ Սա սկզբունքորեն մենք կարող ենք համարել որպես էլեկտրոնային ուսուցման համար, որպեսի հետո ինձ չասեմ, որ ես տերմինները մոգտավորում
pagar a produção no certo, isso é uma etapa fita, né? Para as apes mais nem já uma casa de cirurgia. Aste ansar serent nel, né? Yes, men parantim ki javelik saytun net basgren kensayun de roi etin gortun en aysor. Aysor va mer usanomere, yev mot apave usanomere, bas peskoshvar zet seyun ne vore tandere. Ancak dahi inesun intabakran zeto, zekum anmişapes unenarov kompüter kam Շեշտադրումները կրթական տեխնոլոգիաների էականորեն տեղաշարժ են ունեցել վերջին ժամանակների ընթացքում, ես նկատում եմ վերջին մի քանի տասնամյա պետք իհարկե։ Նախկինում շատ էին խոսում կրթական բոլոր գործընթացների ավտոմատացման մասին։ Ես հիշում եմ դեռևս, երբ ես ուսանող էի, արդեն ասում էին, սա կանցնի մի քանի տարի, լսարաններում այլևս ոչ մի գլխավոր չի լինի, մենակ համբյուտակներ են լինելու, ուսանողներ դառնում են, սովորելու են և այլն և այլն։ Արդյունքում անցավ արդեն շատ տասնյակ տարիներ, ես տեսա որևից է լսարան, որտեղ գլխավոր չկա, և հուսով եմ ինֆորմերներ չեն տեղանալու դա։ Մեկ այլ մոտեցումը, որին ես ավելի կողմնակից եմ, ավելի ճիշտ ասեմ, մենք ավելի կողմնակից ենք, քան որ ես ներկայացնում եմ նյութ, որը ոչ թե իմ տեսակետն է, այլ մեր տեսակետն է, համահեղինակներից և կարելի ասել անգամ մեր համասարանի տեսակետն է։ Դա ուրեմն տեխնոլոգիաների կիրառումն է կրթական ավանդական գործընթացների աջակցման համար։ Այսինքն ոչ թե մենք խոսում ենք նրա մասին, որ դասախոսին լսարանում փոխարինենք, այլ մենք խոսում ենք նրա մասին, որ դասախոսին լսարանում կօգնենք, որ նա ավելի արդյունավետ, ավելի նպատակային անցկացնի իր դասերը և ավելի շատ, ասենք, գիտելիք, ունակություն, հմտություն հասցնի ուսանողներին։ Մեր կարծիքով գերակշռողը պետք է լինի երկրորդ մոտեցում, այսինքն պատարակ կարծիքը նույնպես գոյություն ունի, կարող է մենք են սխալվում։ Ինչևից է, եթե նայենք այս պատկերի վրա, կարող ենք ասել, որ առաջին մոտեցումը դա տեղեկատվական տեխնոլոգիաների կրթության համար, երկրորդ մոտեցումը դա տեղեկատվական տեխնոլոգիաների կրթության մեջ։ Սկզբունքորեն տարբեր բաներ են, քանի որ առաջին դեպքում խոսքը դնում են նրա մասին, որ ստեղծեն տեխնոլոգիական լուծումներ, ստեղծեն ծրագրեր, համակարգեր, որոնք հատուկ միտված են կրթություն տալու։ Երկրորդ տարբերակը կոչված է գոյություն ունեցող, հիմնական գոյություն ունեցող գործիքները օգտագործել կրթության ավանդական գործընթացներում, որպեսզի նրանց արդյունավետությունը երբանդրեն բարձրացվի։ Եվ երբ որ մենք խոսում ենք նոր սերնդի կրթություն իրականացնելու համար, բնականաբար առաջի հերթին պետք է նայենք, թե ինչ նախապատվություններ ունի նոր սերունդը, այն այսօրվա ուսանողները, որոնց մենք տեսնում ենք, երբ որ այսօր մտնում ենք հսարան։ Այդ նախատեսությունները հետևյալն են, եթե ես փորձեմ ամեն ինչ, որ ստեղ գրած է պատմել, ուրեմն մենք հնարավոր համար այսօր ժամանակ չենք ունենա։ Դրա համար ես կանգնեմ կարևորագույնների վրա։ Նոր սերնդի աշխատանքի ոճը և տեղեկատվության ընկալման և օգտագործման ոճը էականորեն տարբեր է նախորդներից։ Այսօր դժվար է պատկերացնել որևիցե մի ուսանողի, որը չունենա սմարթֆոն, չունենա պատ, համբյուտեր և այլն և այլն։ Ավելի շուտ նա կարող փոշի չունենա, բայց սմարթֆոն հաստատում։ Եվ այստեղից հետևություն, թե այս նախասիրությունները, նախապատվությունները, որ ունի
Ուսանողը արդյոք գալիս է տեղեկատվական տեխնոլոգիաների ձևով։ Ամենայնիվ, եթե ուշադիր նայեն բոլոր այս թվարկված կետերին, սրանց բոլորը բարելավել կարելի է բացառապես օգտագործելով տեղեկատվական ժամանակակից տեղեկատվական տեխնոլոգիաները։ Այսինքն, եթե մենք ուզում ենք, որ կրթությունը լինի համապատասխան այսօրվա ուսանողների նախասիրություններին, ուրեմն կրթության մեջ պետք է լայնորեն ներգրավված լինեն տեղեկատվական տեխնոլոգիաների գործիքները։ Ինչ են իրանցից ներկայացնում այսօրվա դասախոսները։ Նու մենք այստեղ գտնողների մեծ մասը, ինձ ասեմ, դրանք նախորդող սերունդների ներկայացուցիչներ են։ Ես չգիտեմ ճիշտը, որ ասեմ, որ թարգմանի դերքումը հայերենի, կորուսը և ձեզ ձևով, և իս սերունդը հներ, որ շերվում եմ, սրա սկզբունքորեն են մարդիկ են, որոնք անգամեն ժամանակ է կրթություն էին ստանում, դեռևս այդքան տարածված ու զարգացած գործիքամիջոցներ չկար, դրանցից շատերը ընդհանրապես կրթության ընթացքում կամ կրթչային տեսել։ Մասնավորապես ասեմ, երբ որ ես էի սովորում, մենք ամբյոնում ունեինք երկու հաշվիչ մեքենա, և ես շատ ուրախ էի, որ լինելով, ասենք, լավագույն ուսանողներից մեկը, ինձ հնարավորություն էր տրվել, որ ես իմ ավարտական աշխատանքը կատարեմ այդ համակարգի վրա։ Մեծ մասը այդ հնարավորությունը չունեն։ Այսօր դասախոսը ստիպված պետք է գործիքամիջոցները օգտագործի։ Եվ անգամ այսօրվա առաջադեմ դասախոսին հատուկ տերմին են հնարի իրան կոչելու, դա թվային ներգաղթյալն է, այսինքն այն մարդը, որ թվային աշխարհում չի ծնվել, այս ստիպված է թվային աշխարհում ապրել, թվային աշխարհում գործել, հակառակ դեպքում դասախոսի և ուսանողները խոսում են տարբեր լեզուներով, ստեղից առաջ ասում են, որ գույները և գործատուներն են տարբեր լեզուներով խոսում, դա դեռ ենք մեռն մի տարբերակ է, բայց այն դասախոսը, որ այսօր զուտ կամիջը ձեռքը կանգնած է գրատախտակի մոտ, հավատ չի ներշնչում ժամանակակից ուսանողներին։ Հետ ես կարամ հստակ ասեմ, անգամ մեր ամբյոնի պոզիցիաներով։ Եվ բնականաբար, ստեղ շատ բան ունեն անելու ժամանակակից դասախոսները, որպեսզի նրանք լինեն, նրանք ասենք, իրենց մարդ ուսանողների շրջանակում։ Պետք է ունենան հնարավորություն, կարողություն, գիտելիք, տեսանող գործիքամիջոցները օգտագործելու և ճիշտ ներկայացնելու այդ գործիքամիջոցները օգտագործում ուսանողությանը, քանի որ դրանք կարելի է և ոչ այնքան ճիշտ ուղղությամբ օգտագործել նույնպես։ Եվ էլի անհատական գործից կարող եմ ասել, երբ որ ուսանողներին ուղղորդում ես, թե որ ուղղությամբ է ավելի նպատակը հարմարձակ օգտագործել, ես հիմա իմ դասերի ընթացքում գրեթե չունեմ ուսանող, որը առանց համակարգի կամ առանց ՊԱԳ-ի է դասի, որոնք ունեն ինտերնետի հետ կապ, բայց ես հատուկ ուշադրություն դարձնում, եթե առաջին կուրսում նրանք ինչ-որ սոցիալական ցանցեր ունեն, ինչ-որ խաղեր ունեն, ինչ-որ ուրիշ տեղեր են, երրորդ կուրսում արդեն նրանք բոլորը կրթության մեջ են։ Նրանք արդեն հաշտվել են, արդեն սովորել են նրանք, որ այդ գործիքը պետք է օգտագործել կրթվելու համար և ոչ թե միայն ժամանցի համար։ Եվ բնականաբար դա նրանք կարող են սովորել միայն դասախոսից, եթե դասախոսը դա իրենց ցույց չտար, ունենք հենց էլ իրանք հնարավոր էին սոցիալական ցանցերում իրար հետ շփվելու և խաղել խաղալու և ոչինչ խաղել անջատում։ Եթե անհրաժարական ժամանակակից տեղեկատվական տեխնոլոգիաների գործիքներին, ուստի քանի որ հրավերքի մեջ նշած է, որ սենց
Ինքան մարքերի ձևով պետքանությունը ներկայացրած լինի, դրանք եթե մի քիչ շատ մարքերի է։ Ուրեմն երկու դասի գործիքների հետ գործում են, սա սարքավորումներն են և ծրագրերը։ Եվ եթե սարքավորումներին կտրվածքով նայենք, ուրեմն պահված նրանից, թե ինչ սարքավորումներ են օգտագործում, թե դասախոսի, թե ուսանողի կողմից, կարող ենք ասել, որ երկու հիմնական կարգության ուղղություն կա այս պահին։ Մեկը դա էլեկտրոնային ուսուցումն է, որպես գործիք օգտագործվում է, որպես ապարատային գործիք օգտագործվում է, համբյուտեր կամ ասենք նոթբուք և այլն։ Եվ ունենք մոբայլ կարգություն, որպես գործիք հիմնական օգտագործվում են պլանշետներ, սմարտֆոններ և այլն։ Եվ սրանք էականորեն տարբեր բան է, քան որ երկրորդը ստեղծում է ունիկալ մի հնարավորություն, որ ուսանողները կարող են դիտելիք ընդդություն, կարողություն ստանալ ցանկացած ժամանակ, ցանկացած պահի և ցանկացած վայրում։ Դու ես հիշում եմ, որ ես էի ուսանող, այո, այգիում ենք նստած դիտ պարտում էին, բայց պատկերացնել, որ կլինի ինտերնետ և կարելի կլինի այգիում նստած ինտերնետով նաև դասախոսի դասախոսությունը լսարանում, երևի քան ժամանակ ես ամենայն դեպս չէի կարող դա պատկերացնել։ Հիմա ծրագրային գործիքների մասին։ Էլի ծրագրային գործիքները երկու հիմնական մասի կարող են բաժանված լինել, դա լոկալ ծրագրային միջոցներն են, որոնք տեղադրվում են առանձին կոմպյուտերների վրա կամ ասենք այդ պատերի վրա, և ցանցային գործիքները, որոնք հիմնական տեղադրվում են ցանցերի վրա, ասենք ավելի ճիշտ ցանցերի սերվերների վրա, և մարքերի են դառնում կոնկրետ օգտագործողին իր գործիքի միջոցով ցանցի միանալու պարագային։ Նույնը վերաբերում է նաև ինտերնետին և հիմնականում ինտերնետի մեջ տեղադրված ծրագրային գործիքներն են, որ այսօր կարելի ասել հիմնական հետաքրքրություն են ներկայացնում։ Բնական առաջին մոտեցումը կոչենք օֆլայն գործիքներ, երկրորդ օնլայն գործիքներ, և օնլայն գործիքների մեջ առանձին կարևորություն ունի այսպես կոչված անպային գործիքամիջոցները, այսինքն գործիքներ, որոնք ոչ թե ինչ-որ մի կոնկրետ տեղ են ցանցում տեղադրված, ինտերնետում տեղադրված, այլ իջտե շատ հավասարաչափ բաշխված են ամբողջ ինտերնետով։ Ես կնշեի երեք կարևոր առանձնահատկություն և կարևոր դրական կողմ, որը բնորոշում է այս տիպի գործիքները, որոնք են կոնկրետ հնարավորության, կոնկրետ գործողություն կապարելու, հնարավորություն ստանալու բավականաչափ ցածր լինեն։ Այսինքն պետք չի դնել բավականաչափ թանկ ծրագիր, տեղադրել ձեր համբյուտեր վրա, հետո էլ ժամանակ առ ժամանակ այդ ծրագիր կամ օգտվել, կամ էլ չօգտվել։ Կարելի է վճարել միայն նրա համար, թե ինչ է դուք իրականում կատարում, իսկ այդ անպային գործիքների ճնշող մեծամասնությունները ընդհանրապես անվճար են, այսինքն այդ ամեն ինչը կարելի անել և անվճար։ Երկրորդը, չկա անհրաժեշտություն միշտ մտածելու ծրագրերի թարմացման մասին։ Գիտեք, ամեն անգամ ծրագրերը նոր տարբերակներ են ստեղծվում, նոր հնարավորություններով, ինչ-որ սխալներ ուղղելով և այլն, և օգտագործողը ստիպված է միշտ հետևել, որ նորացումները, թարմացումները տեղադրի, որ իրանք ամեն ինչ լավ լինի։ Եթե դուք օգտվում եք օնլայն ծառայություններից, ընդեղ ամեն ինչ թարմանում է, թարմացնում է, ծառայություն դրամադրում է, և անհրաժեշտություն չկա դրա մասին մտածելու։ Եվ երրորդ կարևորը, որ գործնականում չկա օրենսդրի պահանջներ համակարգի համար գործիքի բնութագրելու վրա, որը օգտագործում եք ծառայություններից օգտվելու համար։ Միակ բանը, որ անհրաժեշտ է, դա ունենալ հնարավորություն միանալ ինտերնետին,
դրամար կարանա պես մեր բնութագրել պետ չեն, երևի երիտասարդները ներկա գտնվող չգիտեն, որ մի ժամանակ կոմպյուտերը որ կոչվել 386, ես անցար ամիս փորձել եմ 386-ով հանգիստ կրել ես ամեն ինչ հետ աշխատել. Որն է այստեղ հիմնական խնդիրը, երբ որ մենք աշխատում ենք ինտերնետում, երբ որ մենք փորձում ենք մեր գործառույթները իրականացնել ինտերնետում տեղադրված գործիքների հետ. Բնական է, դա տեղեկատվական անվտանգությունն է, խոսքը մնում է տեղեկությունների գաղտնիության, ամբողջականության և մատչելիության մասին. Այսինքն մեր մարդը, որ դրանից օգտվում է, դեռ բարակային դասախոսը և ուսանողը, պետք է համոզված լինեն, որ իրենց տեղեկությունները անվտանգ են գտնվում համացանցում, անվտանգ են գտնվում ինտերնետում. Երկար կարելի է խոսել նրա մասին, դա այդպես է, դա այդպես չի, բայց ամենայն դեպս այդ կասկածը միշտ կա, և այդ կասկածը կա անգամ մասնագետների մոտ. Հիմա կրթության որակի բարեկաման հետ կապված է երեք հիմնական խնդիր ենք մենք դիտարկում, դա դասավանդման և սովորելու գործընթացների դավարկումն է, կրթության որակի և հասանելիության լավարկումն է և կրթության այն մարդմածությասարվարկումն է։ Շահագրթման աջակցելուն։ Նմիշտ վերաբերում է դասավանդման լավարկումանը, ստեղ էլի երեք կետեր ենք մենք դիսել, որոնք հենց նրանք են, որը կարելի է էականորեն բարելավել տեղեկատվական տեխնոլոգիաների և գործիքամիջոցների օգտագործման շնորհիվ, և սա այն է, ինչ որ կազմում է այսօրվա կրթության կարևոր բաղադրիչները, կարևորագույն բաղադրիչները։ Եթե ասենք ուսանողի կողմի ձեզ ինչին, այսինքն սովորելու գործընթացի լավարկմանը, այստեղ նույնպես բարոյնակաբար երեք կետ եմ ֆիքսել, այս երեք կետերը նույնպես ունեն միտում լավարկվելու տեղեկատվական տեխնոլոգիաները օգտագործելու միջոցով, և այս երկու խումբը ունեն կետերի, որ ստեղ նշվել, սա են է ինչ-որ ուն կրթական գործընթացն էին ներկայացնում, այսինքն կրթական գործընթացը բարելավել տեղեկատվական տեխնոլոգիաների կիրառման դրում է, թե շատ իրատեսական։ Մա կրթության որակի և հասանելիության ապահովումը։ Ստեղ իմ կարծիքով կարելի քիչ հասկացնել կարող է լինել, որ տեղեկատվական տեխնոլոգիաները շատ տեղին են օգտագործելու և շատ տեղին են լավարկում իրականացնելու առումով, մասնավորապես ասենք, թե կրթության ճկունություն ապահով է, կրթության հեշտ մատչելիություն ապահով է, այսինքն որ կրթությունից կարողանանք օգտվել բոլորը առանց խնդիրների, մասնավորապես և նրանք, որոնք որոշակի հարկու պահանջներ ունեն։ Եվ ինչ վերաբերում է, ասենք, կրթության ժողովրդավարացման և միջազգայնացման խնդիրներից, ստեղ ընդհանրապես ինձ շատ անիրատեսական է համարվում, որ սա սկզբունքորեն կարելի է իրականացնել, ընդհանրապես առանց տեղեկատվական տեխնոլոգիաների գործիքներով օգտագործելու։ Ամենայն դեպս այն ժամանակ, երբ որ ես էի սովորում, դրա մասին ոչ մեկ չէր խոսում, քանի որ պարզել, որ այն իրականացնել պարզապես հնարավոր չի։ Հիմա շարժ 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 մոտիվացիայի վերաբերյալ։
հասկանալ ավարտել ու երեւի։ Ուրեմն ձեր դիտես ինչ չորս կետ հասկացան ավարտել ու դա երեւի։ Ինչ է դա։ Ձեր քիչ բանը հետեւալու եթե ուսանողին դեպքի է զորել, ուրեմն նա ունի որոշակի մոտիվացիա։ Ոնց է կարողանում դեպքությունը ապահովել։ Ես բայց հարցամ ինձ հետ իրապեսել։ Ուրեմ շնորհակալություն դրա համար, իմ կարծիքը կայանում է նրան, որ հետաք իրավի լսել, կան որ ստեղ կա պատկերներ, ստեղ կա գույն, ստեղ կա դինամիկա։ Տեքստն ու պես բնականան, որ առանց տեքստի ինքնաբերես դինեն չի կարող։ Եվ ես համոզված եմ, եթե սրա փոխարեն ես պարզապես այս ամենը ոտվածի տեսքով, ոնց որ երբ մենք ունենք սկզբում ու վարկած, այդ ոտվածը պարզապես ընդեկրանին ցուցտայի, կամաց-կամաց շարժվեին դեպի առաջ և ինչ-որ բաներ պատմեի, և իրեն չէին կասուր հետաքրքիրը դսել։ Սա այն է, թե ինչպես է անհրաժեշտ ստեղծել հետաքրքրություն ուսանողների մոտ, ինչպես է անհրաժեշտ ստեղծել հետաքրքրություն դասախոսների մոտ։ Բնականաբար ես չեմ ասի, որ ասենք այնպիսի հանգամանքներ ինչպիսի աշխատավարձն է, աշխատանքային պայմաններն է, և այլն մոտիվացիա չի դասախոսի համար, բայց նրանք է կար մոտիվացիան, որը որ իրականում ասենք աշխատավարձը բարձրացնել տեղեկատվական տեխնոլոգիաները օգտագործելով կարող մի քիչ բարդ է, բայց ես թվարկած կետերը բարելավել օգտագործելով տեղեկատվական տեխնոլոգիաները շատ տեղին և հնարավոր է։ Եվ այստեղ բժշկական համալսարանի ղեկավար դերեց այս չինական ասացվածքը, ճիշտ այսպես է, ոչ մի ապացույց չհանդիպեցի, որ դա հենց կանխուսին ասել, բայց ինչերից է ասացվածքը կա։ Երևի ամեն ինչ Չինաստանը կանխուսին ասել, ասինքը մենք ասում են Չինաստան հասկանում են կանխուսի և ակարը, և այսպես էր ամբողջ կյանքում մի բան ասում ենք, ուրիշ բան հասկանում են։ Ինչերից է, իրականում սա ներգրավող կրթության, ունեմ, ոնց է, զլոգան, գիտեմ ոնց է, ինչերից է, այո, կարկախոս, շնորհակալություն, ներգրավող կրթության կարկախոսն է, այսօր ոչ ներգրավող կրթության մասին խոսել հնարավոր չի ժամանակակից ուսանողների հետ, քանի որ ամենայն դեպս մեր ուսանողներին ցանկացած բան, որ ասում ես, ասում եմ պետք փորձենք, տեսնենք տենց է, թե տենց չի, դու դասախոս ես, շատ կարևոր է, որպես դասախոս, բայց պետք փորձենք, տեսնենք իրոք տենց ստացվում է, թե չի ստացվում։ Սրանով գործնականում ես մենք ուզենա եղ ավարտել, քան որ ձեր ձևաչափում դերված էր, որ պետք է լինեն հարցեր հնարկման համար, ստեղ այդպիսի հարցեր ես դրել եմ, չգիտեմ, այդ հարցերին անդրադառնալու հնարավորություն և ժամանակ մենք ունենք, թե չէ, և ես ցանկանում եմ հայտնել իմ շնորհակալությունը ձեզ և ձեր համբերատվության համար և ուշադրության համար, որ ձեզ կան ժամանակ լսեցի և ձեզ չլարանցեցի։ Այդ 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 այդ
ඊට අපසම වෙනවා කියලා කියනවා. විදේ Lajnore naravuće vremena, tjesme nam je radilo, a i djece je radilo. Lajde je nekako u kamarade, na ona da ti se mora djela na sami. Še kak se mora djela na sami, da u ne djece. Urem, kres, kres, kati, goju mi, urbela dram da ule, jeze kati ti čempi. Dari pa karade, samo zla se mora pajke, vime na naravuće. Asi da nešana me vrna ovoči uzun te spuvucam benana ušte šupe kere ti nam se. Čika je im kaš kladu zano mele ide, gdje tu zano mele, patrat će mi nijan inč borba s ovo redu. Jete inke u zano mele ide, nuj ne svo či posu. Jete na idar tiš čem hazman, ne pašučun vinen ste čikaju. Karveni mazna tam porcic, ase. Gor je gor, Հաստարուց միտի ճավետ առաջ, ես ամբյոնում, նութեն տասեմ, վերադարնալ ու ամբյոն, այդ պարերեցի, որ այս ու հետ կավիճով վերատաղտակի մոտ դաս չի լինելու, պետ կյամենում չէ լինի օգտագործելով ձեր սկզբունքորեն,
ինչ հարցադրումներ կան, այս օրենքային ինչ հասարակություններ կան եւ այլն։ Այդ տեսանկյունից մենք որոշեցինք, որ ավելի երևի թե նպատակահարմար է այս հանդիպումների տեսանկյունից ներկայացնել հարցադրումներ, քանի որ մենք ընդհանուր ենթադրենք քննարկումները ինչ որ առնու հարցադրումներ են, կամ բորցիկի սերջ, ինչքան հարցադրումներ, համայն դեպս ես դենց կարում, որտեղ կարևորը նաև հարցադրումների շուրջ է, ոնց որ ասում են, ինչ որ ընդհանուր հայտարարի կա, այս արել մասնավորապես ներկա հարց, այդ հարցով տեղեկատվական տեխնոլոգիաները կարող են լավարկել կրթությունը, ես ամ մի արժեք պատասխան ունեցող հարցին կարծիքները ոչ Ես տեսանկյունից էֆեկտիվության բարձրացման մասին եմ խոսքը։ Հասարակ օրինակ բերեմ ենթադրենք, քանի որ ունենք ինժեներական բուրգ։ Պատկերացրեք 20-30 տարի առաջ էլեկտրոնիկայի դասախոսը մտնում էր լսարան։ Ինչ էր նշանակում դասեր էլեկտրոնիկայի։ Ուրեմն նախ սխեմա գծեր գրատախտակի վրա, որը առնվազն մի 15-20 րոպե տևելու էր։ Նոր այդ սխեման սկսել արդեն բացատրել նրա վրա, ոնց աշխատում, ինչ տեսություններ կան։ Եվ ենթադրենք մաքսիմում 1-2 սխեման կարող է հասցնել, դա ուղղակի ֆիզիկական սուրճերի քննարկումն է։ Այսօր այդ ամեն ինչը նախապես կա, դրա վրա ժանյակը 20-20 րոպեներ է այսպես ասած քանակերին անելը։ Բնականաբար գնում են նրա համար, որպեսզի ինտերակտիվ դա արդեն ոնց որ ասում, որ թե մոնոլոգ լինի, այսօր շատ ծու։ Այդ իրոք դա լինի հոսթել բանը ստեղծագործական աշխատանք, որտեղ ուսանող եւ դասախոսը լսարանում, եթե համատեղ ստեղծագործական աշխատանք չվարեցին, նաման մասնագիտական դեր կուրսերի ժամանակ, բարձր կուրսերում, մագիստրատուրայում, ապա էֆեկտիվությունը շատ նակտն, այսինքն խոսքը գնում ական որ էֆեկտիվության մասին, բնականաբար նամանան ճշգրիտ գիտություններում, ոչ ենթադրենք հումանիտարում կամ հասարակագիտական ուղղություններում, տեխնիկական ենթադրենք ուղղում, դա միարժեք ոչ մի դասախոս չի կարող, ոչ մի չի կարող ասել, որ էֆեկտիվությունը առնվազն դրանից չի բարձրացել։ Սա է ոգը։ Եվ անգամ մենք փորձեցինք ներկայացնել այն բոլոր կետերը, որոնց ուղղությամբ կարգավորությունը բարձրանալու։ Այդրանից հետո, երբ որ լսարանի գոնե մի մասը երկուսն է, կհավատան, որ իրոք երբ ուղղություններով կարելի է արդյունավետությունը բարձրացնել, մենք պատրաստ ենք շատ մանրամասն ներկայացնել, թե ինչպես եւ ինչ գործիքներով օգտագործելու։ Մի գուցե ես կարի որ են առաջի մասը դերելը բավարար է, թե ինձ երկրորդ մասը դա չկրում։ Որտեղ ենթադրենք տվյալ պրեզենտացիան սարքված էր ոչ PowerPoint-ով, պարզ էր, այլ պրեզիով է։ Հիմա մի անգամից խոսել պրեզի, դա մի խնդիր է, այսինքն իրոք մաքուր գործիքամիջոցները մի քիչ երկրորդ։ Հարցեր պարոնակարոնի։ Եվ քանի որ հարցեր չկա, եվ ես ուզում եմ երկու րոպե ժամանակ ունենալ, ունեմ ես հանրակրկնամ այն քննարկման լոգիկ առարկայի ճիշտ որ ասեմ, իմ մոտ մեծ տպավորություն է, որ երևի ունեցողների մի մասը եւ մենք տարբեր երկրներում ենք ապրում, տարբեր համակարգերում ենք գործում, տարբեր համալսարաններում, հա տարբեր համալսարաններում ենք, բայց իրականում մի երկրի համալսարաններում ենք։ Ոնց կարելի ասել, որ աշխատաշուկայի հետ կապ գոյություն չունի։ Ոնց կարելի ասել, որ ուսանողները գործընթացի ներգրավված չեն։ առաջնորդում են տվյալ ոլորտը, ընդհանրապես մեր հանրապետությունը։ Վերջացրած նրանով, որ
չի ծրագրով գալիս եւ դասարանում եմ մեր ուսանողներին։ Այդ տեսակ ծառայող պրոֆեսորներ կան մեր հանրապետության տարբեր ուղերում։ Եվ չգիտեմ դա լավ է թե վատ, բայց դա մեր այսօրվա պատկերն է։ Մենք այսօր այդպեսի վիճակում ենք ուղերը։ Մեր ժամանակը սպառվեց, ես շնորհակալ եմ։